Երեք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող լրատվամիջոցը հրապարակեց 5 կետ, թե Ադրբեջանը ինչ պահանջներ ունի Հայաստանից։ Դրանցից մեկով նշվում է, թե Ադրբեջանը համաձայն է սահմանագծման և սահմանազատման աշխատանքներ իրականացնել 1919-ից 1920 թվականի քարտեզներով։ Իսկ ինչ քարտեզների մասին է խոսքը և ինչ տարածքներ է ունեցել Հայաստանը ըստ այդ քարտեզների։ Այս մասին Արմլուրը զրուցել է քարտեզագիր Շահեն Շահինյանի հետ։ Երեք հայկական ժամանակ օրաթերթում հրապարակվեց 5 կետ, որից մեկը ներառում էր 1919-ից 20 թվականների քարտեզ։ Այդ քարտեզի մասին ինչ կարող եք ասել, այդ ժամանակ Հայաստանը ինչ սահմաններ է ունեցել, որն է այժմյան սահմաններից բացակայում։ Ուրեմն, դա երբ խոսում ենք 1919-1920 թվականների քարտեզի մասին, ինչ առաջինը որ պետք է նշենք, քանի դեռ այդ քարտեզը հրապարակված չի, չի կարելի 100% անուն դատողություններ անել դրա վերաբերյալ։ Եվ ենթադրություն կատարել, թե ոչ սահմանի մասին է խոսքը, սակայն հաշվի առնելով ադրբեջանական կողմի նկատումները, շատ մեծ հավանականությամբ խոսքը գնում է Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության, այսպես կոչված առաջին հանրապետության ժամանակ ստեղծված քարտեզին, որը ստեղծվել է հենց այդ հանրապետության շրջանակներում, սակայն չի եղել ճանաչված ոչ մի միջազգային առանձին կողմի, և չունի իրավական ոչ մի հիմք։ Այդ քարտեզը չի կարող հիմք հանդիսանալ միջպետական հարաբերություններում, քանի որ ոչ միայն այդ քարտեզը չի ընդունվել Հայաստանի առաջին հանրապետության ներկայացուցիչների կողմից, այլ նաև անգամ չի էլ քննարկվել նրա հետ այդ հարաբերությունը, այսինքն այդ քարտեզը միջազգային իրավունքի տեսանկյունից ուժ չունեցող քարտեզ է, սակայն Ադրբեջանը հանդերձալով ուժի դիրքերից փորձում է պարտադրել նմանատիպ մի քարտեզով լուծման գնալ։ Ուղղակի Երևանից տարբեր հրապարակումներ են լինում, որ օրինակ այդ դեպքում այն ժամանակ բացակայում էր Սյունիքը, Վայոց ձորը, Գեղարքունիքի մի հատվածը, ձեր մատնանշած այդ քարտեզում այդպես է իրավիճակը։ Էլի պետք է նշենք, միշտ որ այդ քարտեզը դեռ հրապարակվում չի, սակայն ադրբեջանական ախտներում արկա է միացած քարտեզ 1920 թվականների, որտեղ Հայաստանի մի քանի մարտեր ամբողջությամբ, մի քանի մարտեր մասնակիորեն ներկայացված են որպես Ադրբեջանի տարած։ Սյունիքն է, Վայոց ձորն է, Արատի մարտի մի մասն է, Եղարքունիքի Տավուշի մարտերն են, անգամ ժամական քարտեզի որոշակի լրանշանակումներ, որտեղ անգամ Երևանն է նշված որպես ադրբեջանական տարած։ Ըստ արկա տեղեկությունների այդ երկ քարտեզի պետք է Հայաստանը լիներ 11-ից 22,000 քառակուսի կիլոմետր շրջափակված լիներ ադրբեջանական տարածքներով, և հետագայում նաև նախատեսում է նաև կլանել այդ տարածք, այսինքն այդ քարտեզի բուն էությունը Հայաստանի ոչնչացումն է։ Բայց եթե նույն սկզբունքով գնանք, այդ դեպքում, եթե մենք այդ քարտեզը Ադրբեջան ներկայացնի բանակցությունների, ապա այդ դեպքում մենք կարող ենք բանակցություն ներկայացնել օրինակ առաջին հանրապետության քարտեզը, արևմտահայերի երկրորդ կոնգրեսի քարտեզը, կամ անգամ մինչև մեծ վարկությունից առաջ առաջին դարում գրչել ես Հայաստան պետության քարտեզը։ Այսինքն, եթե մենք գնում ենք այն քարտեզները, որոնք տվյալ ժամանակահատվածում գոյություն ունեցող պետությունների կողմից ճանաչված չեն, այսինքն այս պահին գոյություն են մեր տարածաշրջանում Հայաստանը, Վրաստանը, Ադրբեջանը, Թուրքիան և Իրանը։ Այսինքն այդ քարտեզը, եթե հիմք չի հանդիսացել պետությունների որևէ մեկի հետ միջպետական բանակցություն, ապա այն իրավական ուժ չունի։